Adana քաղաքում Օսմանյան կայսրության ամենամութ օրերին սկսվեց ողբերգություն, որը հիմք հանդիսացավ հայոց ցեղասպանության. 1915 թվականին 1.5 միլիոն հայեր դաժանաբար սպանվեցին, որովհետև չէին դադարում հավատալ Քրիստոսին. Հայոց ցեղասպանությունը կազմակերպող ոչռագործները մինչ օրս չեն մեղադրված և չեն դատապարտված. Սա է պատմությունը. Հին Կիլիկիայի ծոցում դու բազմած, ինչպես արծիվ մեհի մատանա, երկնքից լազուր օդդ ջինջ մաքուր, հաջն զեյթուն սիս մեր Ադանա. Հետապնդվողները հրաժարվեցին իրենց կյանքից և իրենց տեղը գտան Աստծո մոտ հավիտենական կյանքում։ Եթե նույնիսկ աշխարհը մոռանա, Աստված կհիշի նրանց չարչարանքները։ Նրանք այլևս չեն չարչարվի, քանզի Աստծո միակ որդին Հիսուս Քրիստոսը, որը մահացավ ու համբարձվեց, կլինի նրանց հովիվը և կուղեկցի դեպի զուլալ աղբյուրները ու կմաքրի արցունքները նրանց աչքերից, և նրանք փարվելով Աստծո գահին կերքեն Աստծո երգը, եղել է, կա և միշտ կլինի։ Oh,
sorsun.